Դե լասա ինչ կլնի։ 7-ին գումարած 9։ 97։ Էս երեխան տաղանդ ա, էլ խենք դպրոց տանեմ։ Էս նվեր ա։ Հա, թանգանոց խանութից եմ առել։ Դու շատ ուշադիր ամուսին ես, լավ հայրիկ ես։ Քո նման հայրիկներ պետք է շատ լինեն, որ էս ազգը ավելի շատանա։ Այսինքն։ Մի հատ էլ երեխա ունենանք։ Շատանան։ Բայց Սյուզի ջան, հենա մի հատ պիցցա առնում եմ, երկու կտոր մեր տղեն ա ուտում, երկու կտոր մեր աղջիկը, մի կտոր դու, չորս կտոր էլ ես։ Հիմա որ երեխա ունեցանք, ստիպված պիտի ավել պիցցա առնեմ, ցավդ տանեմ։ Լավ ա, դիետայի վրա չէր, թե չէ երեխա вообще չէինք ունենա։ Բարև, պապ, մամ։ Բալես, էս ի՞նչ ես հագել։ Ես էլ ասում եմ ամսվա վերջ խի ա էսքան հոսանքի փող գալիս։ Պապ, սենց եմ արել, որ ոտերիս նայեն, ոչ մեկ չի նայում ոտերիս։ Բալես, 15 տարեկան ես, 5 տարի հետո նայ ոնց են նայում։ 15-ին գումարած 5 հավասար է 155 տարեկան։ Արա, էս տղես մոզգ ա։ Բայց ճիշտ չեմ ասում, էլի հավես կա պամպերս փոխի, ղժը-բժը, գիշերները մի քնի։ Շատ ես խոսում, ասում եմ մի հատ էլ երեխա պիտի ունենանք։ Հիմա ես չեմ ուզում, խոմ ստիպելով չի, հա՞։